2020 թվականը կդիմավորեմ Երևանում, Հայաստանում իմ ընտանիքի հետ, քանի որ դա իմ ամենասիրելի տոնն է ու ես սիրում եմ հենց Հայաստանի ամանորը, Հայաստանի նոր տարին, ինչպես ենք մենք դիմավորում, որտեղ ու մա 13 օր ու բոլորս գնում ենք միմյանց տուն, շնորհավորում ենք, փարթիներ, ուրախություն։ Հնդկաստանում այդպես չի, Հնդկաստանը ընդամենը 1 օր են դիմավորում ու հաջորդ օրեն որ ոչ մի բան չի եղել, նոր տարի է եկել։ Այդ պատճառով, քանի որ շատ եմ սիրում այս տոնը ու լավ առիթ է, ակրաս Հայաստանում եմ, կմնամ ու կնշեմ այնպես, ինչպես որ ես սիրում եմ ու սովորեմ նշել։ Հնարավոր է ամուսինս միանա ինձ ու հնարավոր է ոչ, որովհետև այդ հենց նոր տարվա այդ օրերը հենց շատ ամենաաշխուժ աշխատանքային օրերն են, ինչպես բոլորս գիտենք, ինքն էլ իր հերթին ամեն ինչ փորձում է այնպես դասավորի, որ անպայման իրագալը ստացվի։ Այդպես որ եթե չստացվի իրագալը, ոչինչ, շատ չեմ տխրի, որովհետև միևնույնն է, մյուս տարի կդիմավորեմ իր հետ, այսինքն մնացած կյանքիս բոլոր տարիներին, ինչքան որ ապրելու եմ, դիմավորել եմ իրեն հետ, այդպես որ ոչինչ, եթե չստացվի իրագալը, շատ չեմ տխրի։ Հայկական եւ հնդկական խոհանոցը շատ տարբեր է։ Այնտեղ հիմնականում բուսակեր են մարդիկ ու եթե միսել ուտում են, ապա ուտում են միայն հավի միս, այնպես որ տավարի միս գտնելը հնարավոր է, բայց շատ բարդ է ու հինդուները հիմնականում չեն ուտում, այսինքն մուսուլմաններն են ուտում այնտեղ։ Այդպես խոհանոցը շատ տարբեր է, այնտեղ կծու է, ամեն ինչը շատ ու շատ համեմունքներ կա, ինչը որ փոխում է արդեն թե բանջարեղենի համը, թե մսի համը։ Ես դեռ չեմ սովորել այդ ուտելիքներին, ու բաներ կա, որ սիրում եմ, բաներ էլ կա, որ չեմ սովորել, բայց ինձ թվում է միևնույնն է, ապրելու ընթացքում արդեն այդպիսի բան է, որ ամեն ինչին էլ հարմարվում է, ամեն ինչին էլ սովորում է, ամեն ինչին էլ ադապտանում է, այնպես որ всё ещё впереди, հաստատ ամեն ինչ էլ կսկսեմ հավանել, սիրել, այդպես ու ադապտանալ։ Կարոտել էի մեր ուտեստները, իհարկե կարոտել էի, որովհետև միևնույնն է, քոլեզուն սովորա մեկ այլ համի ու դու այնտեղ ուտում ես մի ուրիշ բան։ Հա, շատ կարոտել էի ու լավա, որ ամանորին այստեղ եմ լինելու, կուտեմ իմ շատ սիրելի բլինչիկը, չնայած այնտեղ պատրաստում էի բլինչիկ, բայց հավի մսով, ոչ թե տավարի, այդպես մեր աղցաններ, ամեն ինչ։ 2020 թվականի մասին այդքան շատ չեմ խորհել, չեմ մտածել ու դեռ էֆորիայի մեջ եմ, չեմ հասկանում, որ տարին փոխվում է, ինչ-որ կարելի է, ինչ-որ բաներ սպասել, բայց ֆիլմի սցենար եմ գրում արդեն համարյա թե ավարտին է մոտենում, շատ կցանկանայի, որ հենց 2020 թվականին եւ կատարվեր, այսինքն նկարահանենք այդ ֆիլմը եւ հանձնենք հեռուստադիտողների դատին։ Ոյ, Ձմեր պապիկից էլ դեռ չեմ որոշել ինչ եմ ուզելու, ոչ մի բան երևի։